Պարոն Սարգսյան, Հայաստան դաշինքի հայտարարությանը ինչպես կարձագանքեք, որովհետև ասել են, կարծես թե հետևյալն է, որ դուք բերեք նաև ՔՊ-ի պակասող ձայները կամ այլ պակասող ձայներ, մենք էլ մեր 28 ձայնը կտանք ձեզ։ Բա դուք իրենց հարցրեք, բայց որպեսզի դուք էլ տեղյակ լինեք, ես կարծում եմ, որ վաղը բանակցություններ են տեղի ունենալու Հայաստան դաշինքի եւ Պատիվ ունեմ խմբակցությունների միջեւ, եւ այդ հարցերին վերջնական պատասխաններ կստանանք։ Դուք եւ Ռոբերտ Քոչարյանը բանակցում եք այս պահին այդ հարցի շուրջ։ Ոչ։ Որոշողը Ռոբերտ Քոչարյանն է լինելու։ Իրենց խմբակցության մասով։ Իրենց խմբակցության մասով պարոն։ Ես չեմ կարծում։ Այսպես տպավորություն է, որ մրցավազք է, որ ՀՀԿ-ն Քոչարյանին ու իր թիմին է տուփիկ ուզում տալ, հիմա էլ Քոչարյանն ու իր թիմը ՀՀԿ-ին են տուփիկ տալիս, այսպես փոխադարձ շախ ու մատ անելու տուփիկ տա, փակուղու առջև կամ շախ են անում շախմատային լեզվով ասած, որ մատ անեն։ Մենք շախ ենք հայտարարել եւ հայտարարելու ենք միայն այսօրվա իշխանություններին։ Մենք ուրիշ շախ հայտարարելու ֆիգուր չունենք։ Մատ անել կստացվի իմփիչմենտով։ Այո։ Իսկ փողոց գեներացնելու հիմքեր տեսնում եք նաև այս գործընթացով։ Վստահ եմ ես, ոչ թե տեսնում եմ, այլ վստահ եմ։ Պարոն Սարգսյան։